Sag mal, sing es um Witz. Halleluja. Halleluja. Tiroche nur jerk yerkesek. Yerkesek tiroche ammen yerkir. Yerkesek tiroche ortnetsek nranun. Karozetsek oretsor nra perkutyuna. Patmetsek etanosneri mech nra park. Ammen askeri mech nra hrashkner. Որովհետև Տերը մեծ է եւ շատ օրհնված։ Ահա որ են ամեն աստվածների վրա, որովհետև աստղերի բոլոր աստվածները քուրքեր են։ Բայց Տերն արեց երկինքը, փառք եւ մեծություն կա նրա առաջին, զորություն եւ գեղեցկություն նրա սրբության մեջ։ Տվեք Տիրոջով աստղերի ցեղեր, տվեք Տիրոջը փառք եւ զորություն, տվեք Տիրոջը նրա անունի փառքը, ընծաբերեք եւ մտեք նրա սրահները։ Երկրպագություն արեք Տիրոջը սուրբ սարդարանքով, վախեցեք նրա երեսից, ով ամեն երկիր, ասացեք հեթանոսների մեջ, Տերն է թագավոր, թագավոր, սրա համար աշխարհ կհաստատ է եւ չի շարժվում, նա ժողովուրդները կդատի ուղղությունով, երկինքը թող ուրախ լինի եւ երկիրը ծնծա, ծովը գորգորա իր լիությունով, դաշտ ուրախանա եւ ամենը, որ նրանում կան, թող ծնծան անտարի բոլոր ծառերը։ Տիրոջ առաջին, որ նա գալիս է, գալիս է, որ երկիրը դատե, դատե, նա աշխարհը կդատի արդարությունով եւ իր ժողովուրդներին իր ճշմարտությունով։ Հալելույա, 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 ամեն, ամեն։